Շարունակում ենք, այսօր խոսեցինք դասական երաժշտությունից, խոսեցինք եւ վայելեցինք ջազ երաժշտություն, նաեւ շանսոնիերներին հիշեցինք, մասնական երաժշտություն եւ ի՞նչն ենք մոռացել։ Ժողովրդական ենք, ոչ թե մոռացել, այլ ժողովրդականին դերևս չենք անդրադարձել, մենք որովհետեւ մոռացողները չենք, մենք ամեն ինչի մասին մտածում ենք, հոգենք տանում, հաշվի ենք առնում եւ քիչ առաջ էլ երբ որ վայելում ենք այս հիանալի քավեր տարբերակը, մեր հյուրը տաղավարում չէր դիմանում ու նույնիսկ եթե հնարավորություններ վստահ եմ, դպորտ կար եւ կատարել այդ գեղեցիկ կատարումը։ Շատ հետաքրքիր կլիներ լսել նրա այս երգի կատարումը այս ժանրի մեջ նրան լսել։ Այո, մեր տաղավարումը երգչուհի, ժողովրդական երգչուհի Մոնիկա Նազարյանը։ Բարի լույս, Մոնիկա։ Բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եմ։ Անկեղծ շատ լավ եմ, որովհետև այսպիսի դրական էներգետիկայով լի տաղավարում եմ, այսպիսի հրաշալի երաժիշների հետ եւ ձեր հետ իհարկե։ Իսկ երբևէ օրինակ ջազ ստանդարտներ երգել եք։ Երբևէ ոչ։ Բայց նոր փորձում եք ամեն դեպքում։ Որովհետև երաժիշտ եմ, իմ մտնում է այսպես իմ հոգին, որպես երաժիշտ եմ նայում նման երաժշտություններ կամ լսում, բայց որ երգեմ, չեմ փորձել, որովհետև չգիտեմ, իմը չի։ Երբ սկսեցիք երգել ժողովրդական երգեր, երբ սիրահարվեցիք այս ժանրին։ Այ, Մանա ջան, ես փոքր ժամանակվանից, շատ փոքր, 4-5 տարեկանից երգում եմ ժողովրդական։ Լսում եմ ժողովրդական։ Երևի թե ես հստակ չեմ կարող ասել քանի տարեկանից, բայց որպես երբ որ հիշում եմ արդեն մանկապատանեկան փառատոնների էի մասնակցում եւ այլ, երևի 11-12 տարեկանից։ Ու այդպես բավականին երկար ու այդպես հագեցած ճանապարհ եք անցի ամեն։ Փառատոնը շատ, մրցույթը շատ, փառատոնների միջով անցնելով եկանք, հասանք արդեն մեր օրեր ու ունեցանք մենահամերգներ, երկար սպասված մեծ արձագանքներ, անդրադառնանք մենահամերգին Հայաստանում կայանալի Արամ Խաչատրյան համերգասրահին, հետո արդեն տեսնենք մոտակա օրերս ինչ է սպասվում։ Ասեմ, որ շատ առաջարկներ ստացել եմ, որպեսզի մենահամերգներ անեի, բայց երբեք չէի շտապում ընդունել առաջարկները, որովհետև ուզում եմ, որ անելիս անես շատ լավ, որևիցե մի բան եթե անում ես, ու եկավ այդ երկար սպասված պահը, որ արդեն հասունացել էր, որ պետք է արդեն այդ մեծ մենահամերգը լիներ, եւ ես հասկացա, որ ես թե հոգեպես, թե ամեն ձևով պատրաստ եմ դրան, եւ իրականացավ։ Եվ մեկ ամիս դուք ինչպես դուք եք նշել հարցազրույցում, եթե չեմ սխալվում, որ մեկ ամիս դեռ տպավորությունների ներքո։ Այո, իսկապես այդ տպավորությունների տակ էի, եւ ում հետ խոսում է ինքն էլ էր ասում, որ այդ տպավորության տակ են եղել երկար ժամանակ դեռ։ Իսկ մենահամերգը հենց բարեզբունի իմաստով մենահամերգ էր, թե կային ընկերներ կամ զուգերքեր։ Զուգերքերին էլ ոնց որ մի քիչ Ես անկեղծ ասած դրական չեք նայում։ Չէ, ոչ թե դրական չեմ նայում։ Սխալ եմ ուրեմն բռնել։ Ես ուզում էի, որ հանդիսատեսը չիմանար, թե անակնկալ լիներ, թե ովքեր պետք է լինեն իմ հետ զուգերքերի։ Գաղտնիք էին, գաղտնիքներ, եւ իհարկե հիմա կասեմ, թե ում հետ եմ դու այդ երգել, մեր շատ սիրելի Համլետ Գևորգյանը եւ Սեվա Կամրոյանը ինձ այդ երգեցին, շատ գեղեցիկ երգեր եւ դահլիճը շատ լավ ընթունեց։ Եվ ի՞նչ պլաներ կան առաջիկայում։ Կա արդյոք սպասվող համերգ կամ համերգներ դրսում։ Այո, անպայման, այս մեծ մենահամերգը ցուցադրելուց հետո արդեն կան առաջարկներ արտերկրում մենահամերգներ եւ այդպես նաեւ Հայաստանում եւ Հայաստանի քաղաքներում։ Բայց արդեն իսկ հասցրել եք շատ երկրներում համերգներով հանդես գալ, որտեղ եք եղել եւ ինչպես է թուրքահայությունը ձեզ ընդունում։ Բոլորս գիտենք, որ ժողովրդական երգ շատ են սիրում դրսում։ Այո, երևի թե միայն Ավստրալիայում չեմ եղել համերգներով, մի քանի տեղ։ Մնացած Եվրոպայում, Ամերիկայում երևի 10-ից ավել եղել եմ, Կանադայում մենահամերգ եմ ունեցել։ Դրսի հայրը ուղղակի խենթանում են մեր ժողովրդական երգերի համար եւ կարոտով են մեզ սպասում։ Այո։ Մարիկա, կարող ենք համարել, որ ժողովրդական երգիչ նախագիծը ձեր կյանքում շատ բեկումնային դեր ունեցավ։ Այո, կարող ենք, կարող եմ այդպես ասել, այսպես ժողովրդական երգիչից առաջ եւ հետո։ Նախինիսկ։ Այո։ Ժամանակահատվածներ են բացել։ Երբ որ երգիչները տարիների ընթացքում փորձում են ճանաչում ձեռք բերել, նման նախագծերը շատ մեծ խթան են հանդիսանում երիտասարդների համար, որպեսզի մի քանի ամսվա մեջ կարողանան ճանաչում ձեռք բերել եւ սիրվել։ Մոնիկա, նաեւ խոսենք ձեր եւ Օֆելիա Համբարձումյանի հանդիպման մասին։ Երբ էր, ինչ ասաց նա։
Հրաշալի, մեր սիրված երգչուհը շատ մտերիմ եմ եղել, նա ինձ իսկապես սիրում էր իմ երգը և մենք հաճախակի հանդիպում էինք ու երգում էինք միասին։ Որ երգերն էիք երգում, կհիշեք։ Մենք, քանի որ երկուսս էլ ժողովրդական երգի մեջ ենք եղել ու չգիտեմ դրանով ապրում ենք, երգչուհին բոլոր երգերը հիշում էր։ Այդ տարիքին նա ոչ մի բառ չէր մոռանում ու շերամ էինք երգում, Սայաթնովա, շատ-շատ երգեր էինք երգում միասին։ Իսկ «Մայրը Սուրբ է» երգը, որը որ կարելի համարել նաև ձեր պայծեքով։ «Մայրը Սուրբ է» երգը շատ պատահաբար է ստացվել, որ ես երգել եմ, շատ երկար պատմություն ունի, Աշուղ Նազելու հրաշալի երգը դարձավ այցեքարտ։ Եվ երբեք ես չեմ պատկերացրել, որ այդ երգը այդքան կսիրվի, չեմ մտածել, մտածել եմ, որ այո, կսիրվի, որովհետև ժողովրդական է, որովհետև մոր մասին է, բայց որ այս աստիճանի տարածում գտնի, չեմ մտածել և շատ ուրախ եմ դրա համար։ Դե սովորաբար միշտ այնպես է լինում, ինչ չենք սպասում, միշտ այդտեղից ավելի շատ մեծ արձագանք է լինում։ Այս կադրերը, որ դիտում ենք, սա մենահամերգից հատված է։ Այո։ Խոսենք նաև բենդից, ովքեր են նվագակցել այս համերգին։ Բենդը Կարեն Սևակի հետ որոշեցի համագործակցել, նրանք մեծ հաջիքով համաձայնեցին, որովհետև առաջին անգամն էր նման ֆորմատի համերգ, որ իրենք էլ պետք է ունենային ժողովրդական երգերի երեկո, այդպես որպես իրենք պետք է արդեն գործիքավորեին։ Չգիտեմ, շատ կարևոր է, երբ քո մեջքի ետևում շատ ամուր թիմ է կանգնած և ես դա էր պատճառը, որ որոշեցի հենց իրենց հետ համագործակցել, նրանք իսկապես պրոֆեսիոնալ են և հետաքրքիր մտածելակերպ ունեն ու ժողովրդական երգերը շատ գեղեցիկ ու ինչ-որ հետաքրքիր գույն է ստացել նրանց գործիքավորմամբ։ Ամուր թիկունքից խոսեցիք, իսկ ամուր թիկունք կարող ենք համարել, որ նաև վերջին շրջանում ձեր ընտանիքն է հանդիսանում, մասնարապես ձեր ամուսինը, ձեր բալիկը։ Շատ լավ հարցեր, շնորհակալ եմ, այո։ Ես ասեմ, որ ընտանիքը շատ կարևոր է, երբ որ իսկապես հատկապես, երբ որ կին է, արտիստ է, չգիտեմ, արվեստի մարդ է, շատ կարևոր թե ով է քո ամուսինը, քեզ օգնում է, քո կողքին է։ Չի դժգոհում, որ տանը չեք լինում, հաճախ փորձերի եք լինում, ձայնագրությունների եք լինում կամ մենք ամենը եք պատրաստում։ Նա աշխատում է ինձ հետ լինել, աշխատում է իմ կողքը լինել։ Իսկ բալիկը դեռ լի փոքր է դեռ։ Բալիկը դեռ շատ չի զգում իմ բացակայությունը, բայց որ տեսնում է ինձ, շատ է։ Ինչ դեռ ամեն ինչ արջևում է Մոնիկա։ Ամուր թիկունքից խոսեցիք։ Ահա։ Մենք էլ ունենք ամուր թիկունք, խոսքը մեր խմբագրության մասին, որոնք մշտապես հետաքրքիր ռեպորտաժներ են պատրաստում և այս պահին էլ օրինակ Մարտին Վարդազարյանի «Վույ աման» երգը, «Վույ աման, վույ աման» երգել եք երբևէ։ Առաջարկում ենք մնալ տաղավարում այս պահին։ Ես օրինակ հաճախ եմ երգում, ինչի պատկերացնում որ վստահ եմ դուք էլ ինչ որ աղսան պատրաստելիս «Վույ աման, վույ աման, վույ աման»։ Աղսա պատրաստելուց լավ բան, ինչ որպես մի բան։ Միթե դուք սովորեցնես այս երգը Մոնիկային, առաջարկում ենք ծանոթանալ այս երգի պատմությանը, ձեզ շնորհակալություն ենք ասում Մոնիկային և հաջողություն մաղթում հետագա մեծ մենահամերգների հետ կապված էլ։ Եթե մի քիչ էլ խոսես, ասեն հաղորդման վերջում, ասել ենք «Վույաման, վույաման, վույաման» չհասցրեցին ասել։ Վույաման, շուտ միացեք «Վույաման», նաց գնացին «Վույաման», ես էլ Մոնիկայի հետ «Վույաման»։